հուշագրություններ, որոնք սովորական են դնում։ Մինչդեռ թվացյալ սովորականության տակ երբեմն ակնված են լինում հետաքրքիր դեմքեր, որոնց գործունեությանը ծանոթանալով կարող ես արժևորել նրանց ազգային նկարագիրը։ Իմ հանդիպումս փյուրքահայ հայտնի լրագրող, Կալիֆոռնիա Կուրիեր թերթի խմբագիր, հրապարակախոս, ազգային գործիչ, Միացյալ Հայկական հիմնադրամի նախագահ Հարութ Սասունյանի հետ այլ ավելի խորացրեց հպարտությանը զգացումը իմ ազգային պատկանելության հանդեպ։ Ուրեմն առաջին քայլը, որ արեցի, գնացի Վարոն Գրգորյանի գրասենյակը, գնացի իրեն ներկայացի մի ծրագիր, որ ինքը շատ հավանեց, ասացի, ես չեմ եկել, որ ես ուզում եմ մի բան անել կամ ինձ փող տաս, ես ուզում եմ, որ հայ համայնքի ղեկավարությունը միացնել մի հովանի իդակ, եւ բոլորս միասին այդ գործը անենք, թուգել միանանք, որտեղ ինքը նոր այնադեն հիմնել էր լինզի հիմնարկությունը, եւ ահագին փող էր դրել այդ մասին, ասացի, եթե թուգել հավանեք ես առաջարկը միանաք, մյուսներն ես կարաչարգեմ, որ միանան եւ միասին աշխատենք, ինքը ասեց, շատ լավ, բայց ասեց, որ արժան ասեց, հայերը ընդհանրապես միասին չեն ուզում աշխատել, ամեն մեկը իր գլխով աշխատում է, ոնց պիտի ես բոլոր համոզես, որ միանան, ասացի, ես առաջարկելու եմ, ես իրենց ճանաչում եմ, հարկում եմ, իրենք էլ իրենց ճանաչում, հարկում են, կհարցնեմ, եթե այո ասեն, կաշխատենք միասին, եթե ոչ ասեն, ինչ անեմ, կշարնակենք նույնցով աշխատել, ուրեմն ասեց, լավ, փորձե, եւ ասեց, որ նույնիսկ եթե բոլորն էլ մերժեն, ես երթուն առանցին կանենք էսի, եթե իրենք չեն ուզում միանալ, ուրեմն ես վերադարձա իմ գրասենյակը, մի ժամվա ընթացքին զանգեցի մնացյալ 6 միություններին, Գրգորյան արդեն այո ասել էր, վեսնալ մի ժամվա մեջ այո ասեցին, կմիանանք, ուրեմն մենք ամենաշատը հիմնեցինք Միացյալ Հայկական Հիմնադրամ, United Army Fund, եւ Գրգորյանը ինքը վարձեց կարգո օդանավը, Բեռնադար օդանավը, որ այդ ժամանակ 108,000 դոլար էր օդանավը, եւ ես համաձայնվել եմ Բարոն Գրգորյանին, որ ինքը օդանավի ծախսը կհոգա, իսկ իմ բարդականությունը եւ մեր միությունների մնացած միությունների բարդականությունը այդ օդանավները լեսնելն էր, ապրանքներ գտնել եւ լեսնել եւ Հայաստան տանել։ Միացյալ Հայկական Հիմնադրամ բարեգործական կազմակերպությունը հիմնվել է 1989 թվականին Լոս Անջելեսում ամերիկահայ հասարակական գործիչ Հարութ Սասունյանի նախաձեռնությամբ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում գործող 7 խոշոր հայկական կազմակերպությունների եւ Գրգորյանի Լինսի հիմնադրամի միացյալ ջանքերով։ Նպատակն էր համակարգել եւ ավելի արդյունավետ դարձնել Սփյուռքի օգնությունը 1988 թվականի երկրաշարժից ստուժած Հայաստանին, հաղթահարել շրջափակման արգելքները օթանավային կանոնավոր առաքումներ կազմակերպելու միջոցով։ Ելնելով Հայաստանի եւ Արցախի տնտեսական կացության թելադրանքից, հիմնադրամը սկսում է ընդլայնել գործունեության ասպարեզը։ Այսպես առաջին օտանավը
բաժանեցինք ժողովրդին, վերադարձանք, Բարոն Քրքրյանին մի գարջ զեգույց գրեցի, որ այսպես արեցինք, ասեցի ինչ ուզում եք որ անենք, ասեց չարնագե օտանավեր ուղարկել, ես կվճարեմ օտանավերը, ասացի որքան ժամանակ կանի օտանավ, որ ես մի օտանավեր մար եկել էի իր մոտ, ինքը ասեց շարնագե ուղարկել օտանավ, այդքան ժամանակ, որ մեր ժողովրդը օգնության պետք ունի, այսին ովևէ հատուկ 1, 2, 10, 20 չէ, ուրեմն այսպես տարիներով մենք շարնագեցինք անել էսի, բայց մի քանի օտանավ հետ հայկական կազմակերպությունների ապրանքները վերջացան, ուրեմն պետք ունեինք նոր ապրանքների, բարեբախտաբար կարողացանք գտնել ամերիկյան մեծ ընկերություններ, որոնք պատրաստ էին ծրիապար միլիոնավոր դոլարի ապրանք նվիրել մեզ, որ Հայաստան տանենք, և ադգեի վեր մինչև այսօր մենք Հայաստան ուղարկել ենք 900 միլիոն դոլարի հումանիտար օգնություն Հայաստան և Արցախ, ուղարկել ենք 158 կարգո բեռնատար օդանավ և 2400 զովային կոնտեյներ։ Քրքորյանը աշխարհի ամենաձեռներեց ու երանդուն գործարարներից մեկը, գործարար աշխարհի այդ հսկան, ով դարձել էր Ամերիկայի խոշոր ֆինանսիստներից մեկը, 1997 թվականին Հարութ Սասունյանին նշանակում է Լինսի հիմնադրամի փոխնախագահ։ Մինչև 2008 թվականը Սասունյանը վերահսկել է Հայաստանում ենթակառուցվածքների բարելավման ծրագրի իրականացումը։ 1998 թվականի սեպտեմբերին Լոս Անջելեսում տեղի ունեցավ գալա ճաշկերույթ, նվիրված Միացյալ Հայկական Հիմնադրամի 100-րդ մարդասիրական ավիափոխադրմանը։ Chairman of the United Armenian Fund, Mr. Alex Yemenijian. To me personally, he's been a father, a brother, a mentor, a friend, and an inspiration. His name is Kirk Kerkorian. I told Alex to get me up here real fast because I'll only be here about 2 minutes. I was going to say happy to be here and all that, but I'm going to get right to the point on Armenia. Yes, hayasta. Charles Aznavour, a great Armenian, was also unable to join us tonight due to his schedule, but this is really cute. Here's a message for all of us from Charles Aznavour. Սիրելի հայրենակիցներ, բարև. I regret that due to a previous engagement, I will be unable to attend your fabulous banquet celebrating the 100th humanitarian airlift of the United Armenian Fund. I value highly the good work of the United Armenian Fund, which not only has delivered 235 million of supplies, vital supplies to Armenia and Karabakh, but has done it with such a spirit of unity that makes me proud to be an Armenian. Ինչսեմ ցեզի, կեցե Հայաստանը, աբրի Հայաստանը, ցես կսպասե Հայաստանը, ցես ու պետք ունի, մեզ ու պետք ունի. Բարևներ. Our next speaker is a person that makes things happen, the heartbeat of the United Armenian Fund, Executive Director Harut Sasunian. Ձեր բոլորիդ բարի քալուստ կմաղթեմ։
The mission of the United Armenian Fund over the past 9 years has been threefold. Identify Armenia's basic needs, obtain the necessary supplies at the lowest cost, and deliver them expeditiously to the people of Armenia. Հիմա կխնդրեմ, որ մենք խոսենք եւ դուք պատմեք ձեր արմատների մասին, ձեր գործունեության մասին եւ որպեսզի հերոսակիտողին ծանոթացնենք, իհարկե բոլորը քաչ տեղյակ են ձեր մասին, բոլորը շատ լավ գիտեն Պարոն Զազունյանին, բայց ավելի մանրամաս դրվագներ, դեպքեր եւ իրադարձություններ։ Ուրեմն խոսելով իմ արմատների մասին, ուրեմն ես Հալեբ ծնվել եմ, իմ հայրս էլ Հալեբ ծնվել է, ուրեմն իսկ թե հորս եւ թե մորս ծնողքը իրենք զեյթունցի են, ցեղասպանության ընթացքին զեյթունից փախել են, անշուշտ ինչպես բոլոր հայերը մենք էլ մեր ընտանիքում գորուսներ ունենք, զոհեր ունենք, բայց իրենք եկել են Հալեբ, հանդիպել են Հալեբ եւ ամուսնացել են Հալեբում։ Ծնողները մնացականն ու ազատուհին ունենում են 3 զավակներ, 2 տղա ու 1 աղջիկ։ Այս համեստ ընտանիքում է ծնվել Հարութը 1950 թվականին։ Իմ մեծ հայրս, այսի իսկական պատմություն է, այսպես երաշ չէ, ուրեմն իր սպամունքը եղել է արջ որսալ։ Եվ մի յուրահատուկ ձևով ինքը արջ որսում էր, առանց զենքի, ուրեմն գնում էր արջի քարայրը, գիտեք որ ծմերները արջերը գնում են ամբողջ ծմերը, և քարարի արջը գանքում էր, քարարի մեջ կար մի մեծ արջ, ուրեմն ինքը մի փայտ էր առնում, վարում էր փայտը և նետում էր քարայրի մեջ, և որ ձուխը ելնում էր այդ փայտից, արջը զարթնում է, ոտքի է գանքնում, չի կարող դիմանալ այդ ձուխին, և դուրս է գալիս, և որ արջը դուրս է գալիս, մեծ հայրս ինքը գակնում է արջի առաջ, ճիշտ առաջ էսպես, որ մեծ քաչություն պետք է հատի դիանելու համար, և մի այդ արջ սերքի վրա արջի մուշտակը պատակում է այսպես, շատ թանցր այսպես, այս պարսրությամբ, որպեսզի որ արջը բռնեն կամ խազնեն, չհասնի իր սերքին, և ինքը իր սերքը առաջ էր տնում արջի դեպի պերանը, արջը փորձում է խազնել իր սերքը, և որ արջը փորձում էր խազնել, մյուս սերքում ինքը ուներ մի խանջար կամ յաթաղան, այդ յաթաղանը խրում էր արջի փորը և բարձրացում էր այդ թանակը մինչև այսպես պերանը, և արջը ընկնում էր, մահանում էր։ Վել, իմ մեծ մայրը ինքը ֆեդայի եղել է, գդրիչ գին եղել է, ես թե մեծ հորս և թե մեծ մորս հիշում եմ փոքր էի, և մեծ մայրս անկան ուժեղ մի գին էր, որ կարող էր մի 10 դղամարդու հրել և կետին փրել, այդ կամ որ ուժեղ գին էր։ Իսկ այդ պատմությունները ձեզ մամայից պապայից են եկել։ Այո, ես իրենցից էլ լսել եմ, որ ես փոքր էի, լսում էի իրենց, և իրենք աշուս խոսում էին զեյթունցի լեզու, պարպարը, ես էլ սովորել էի պարպարը, մինչև հիմա էլ հիշում եմ, և շատ հաջելի էր, ամբողջ կյանքս ես մեծացել եմ որպես զեյթունցի թոր, շատ մեծ հպարտությամբ, որտեվ իրենք շատ քաչ մարդիկ եղել են, 44 պատերազմ ունեցել են Թուրքիո Օսմանյան բանակի դեմ, և 44 անգամ հաղթել են Թուրքիո Օսմանյան բանակին։ Հայրս մնացական Սասունյանը զեյթունցի էր ու շատ հայրենասեր, հպարտությամբ ասում է Հարութ Սասունյանը և շարունակում է պատմել. Այս դեպքը տեղի է ունեցել 1953 թվականին, 3 թրկահպատակ հայ տղաներ փախել էին թուրքական բանակից և հայտնվել Հալեպում, որպես դասալիկ նրանց փնտրում էին և գտնելու դեպքում տղաներին մահապատիժ էր սպասվում։ Այդ ժամանակ հայրս աշխատում էր Հալեբ Բերութ վարելիքի բեռնատարի մեքենայի վրա։ Իր կյանքը վտանգելով նա այդ հայ տղաներին ոչ սահմանային ճանապարհով, գետով հասցնում է Բեյրութ և այնտեղից երրորդ երկիր ուղարկում։ Այդպես անվաղ զեյթունցի հորս հաջողվեց փրկել 3 հայ երիտասարդների կյանքը։ Ես շատ եմ հպարտանում հորս այդ արարքով, այսպես ավարտում է Հարութ Սասունյանը, իրեն համար շատ կարևոր այս դեպքը։ Հարութը սկզնական կրթությունը ստացել է Հալեպի ազգային հայկական վարժարանում։ 1965 թվականին Սասունյանների ընտանիքը տեղափոխվում է Լիբանան, որտեղ նա ուսումը շարունակում է հայկական քոլեջում։ Պատանի Հարութի համար ուսումը առաջնային տեղում էր,
միշտ գերազանց առաջադիմություն է ունեցել եւ աչքի ընկել որպես ուսիմ եւ ընդունակ աշակերտ։ Մինչեւ այսօր նրա համար անմոռանալի է մնացել իրեն համար ճակատագրական մի դիպված, որի մասին ուզում էր անպայման պատմել։ Ուրեմն հայրս բավարար փող չուներ, որ մեր երեք երեխաներին ուսումնական տոշակը վճարե եւ թեև ես Տբրոցի եւ Թասարանի թիմ առաջին աշակերտ, թիմ մեկ աշակերտն էի, լավագույն գերազանցիկ աշակերտ էի, լավագույն նիշերով, բայց երբ որ դարվա սկիզբն էր դարի 9-րդ, գնացի Տբրոց, որ արձանագրվեմ, ասացին ուր է փողը արձանագրվելու, ասացի հայրս փող չունի, ասացին եթե փող չունի չես կարող Տբրոց գնալ, եւ դու նուարգեցին ինձ։ Եվ հակառակ նոր գերազանցիկ աշակերտ էի, եւ ես շատ չափազանց սիրում էի ուսումը, գրթությունը, Տբրոցը, ոչ թե որ ուզում էի փախուստ տալ, շատ ինձ համար մեծ արժեք ուներ։ Ուրեմն գնացի Հորս խանութը, մեր դամ մոտ էր, Հորս խանութը նստեցի այդտեղ, որովհետեւ ինչ պիտի անեմ, անելիք չունեմ։ Ուրեմն երրորդ օրը ես գավին Հորս խանութը նստել էի, իմ տասներից մեկը իմ Տբրոցից, առաջին Տբրոցից, որ դուն ուղարկել էին, աշակերտը եկավ, ասեց, հարուցած ինձ ուղարկեցին դնորենի քրասենագից, որ քեզ ասեմ, որ Տբրոց կաս արձանագրվես, ասացի, բայց ես մենք փող չունենք, ինձ դուն ուղարկեցին, ասեց, ես ոչ մի բան չեմ իմանում, ինձ ասացին, որ գնա հարուտինասե, որ գնամ, որովհետև հերախոս բան չի կարան այնտեն, աշակերտին ուղարկել եմ, որ ինձ ասա, որ գնա, ասացի, շատ լավ, գնամ, եկա Տբրոց, դեր Կարդուարուին գար, որ կանցաբավին, որ արձանագրում էր, ասացի, որ եկել եմ, ինձ ասացեք, որ եկել, թող վերադառնամ, բայց փող չունեմ, ոնց պիտի արձանագրեմ, ասեց, չէ, քո տոշակը վճարվել է, դու կարող ես արձանագրվել եւ Թասարան պարսանալ, ասացի, բայց ուղղակի ապշեցի, որ մեկը վճարել է իմ տոշակը, այսինքն հրաշքի նման է, որ երբեք չէի անցնում, որ մեկը կվճարի, եւ ես Տբրոց կարող եմ գնալ, ասացի, ով է, որ վճարած է, մի կազմակերպություն է, անհատ է, ով է, ասեցի, ինչ է տարբերությունը, ուներված ուսանել, ասեցի, չէ, ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ դեր ամբողջ կյանքս գաղյալ է ուսումից, ուզում եմ ուսումը ստանալ, եւ պետք է որ շնորհակալություն հայտնեմ, ասեց, ինձ ասացին, որ չասեմ ոչ մեկին, թե ով վճարել է, կանխնի է, եթե ասեմ, ինձ գործից կհանեն։ Ուրեմն ասեց, արդեն 3 օր է Տբրոց չես եկել, գնա ուշացել ես, գնա մի ռոպե առաջ նստե Թասարանը։ Սա Տբրոց Թասարան կնսի, նստեցի, ամբողջ օրը նստել եմ, բայց ամբողջ օրը մտածում եմ, որ ով է այս ազնիվ անձը, որ վճարել է իմ թոշակը, որում վճարով ես հիմա կարող եմ ուսումը շարունակել, այդ է ամբողջ օրը իմ մտքիս մեջ։ Երեկոյան, երբ Տբրոցը ավարտվեց, գնացի ետ այդ Կարդուարուի մոտ, ասացի, ներողություն, ասացի, ամբողջ օրը ես մասին մտահոգվել եմ, չեմ կարող դիմանալ, գասեք ինձ, ով է, նորին հարցրեցի, ասեցի քեզ, եթե ասեմ, ինձ պաշտոնից կհանեն, ասացի, լավ, մի բան առաջարկեմ, ինձ կասեք, ով է, ես չեմ գնա եւ շնորհակալություն չեմ հայտնի, իմ մտքիցս մեջ կհայտնեմ շնորհակալություն, բայց իրեն չեմ ասի, որ չիմանամ, որ դուն ասել ես, ասեցի, հա, բայց վստահ եղի, որ չասես, որ եթե ասես, ես իմ պաշտոնը կորցնեմ, ասեցի, լավ, չեմ ասի, վստահ չեմ ասի, սա ինձ ասեց, որ իմ Տբրոցի անգլերենի ուսուցչուհին, երբ որ դեսերը, որ իմ աթորը բարաբ է Թասարանի մեջ, եւ ես լավագույն աշակերտն եմ, ասել է Հարութը ուր է, աշակերտները ասել են, որ հայրը փող չունի, չի կարողանում Տբրոց գալ, գնացել է ուսուցչուհին դնորենի մոտ, ասել է, որ իմ ամսականես ամեն ամիս մի մասը կբահեք եւ Հարութի տոշակը կվճարեք, եւ օրորդի ամսականը ոչինչ գումար էր, այսինքն այդպես մեծահարուստ մեկը չէ, որ փող տալու իրեմ ոչինչ էր, հա, ուրեմն ես հաջորդ օրը վերադարձա Թասարան, նստեցի, ամբողջ տարին այդպես նստում եմ, օրորդը գալիս է, 10 տարի ես անգլերեն սովորում եմ, եւ ես երբեք չեմ կարող իրեն շնորհակալություն հայտնել, ուրեմն այդպես տարիներ երկար անցան, ես Ամերիկա եկա մինչ այդ, ինքը այդտեղ մնաց։ 18 տարեկան էր Հարութը, որ տեղափոխվում է Միացյալ Նահանգներ բարձրագույն կրթություն ստանալու համար։ Նա ավարտել է Նյու Յորքի Կոլումբիա համալսարանը, ստանալով միջազգային հարաբերությունների մագիստրոսի աստիճան։ Այստեղ նա հայ դատի անձնախմբի անդամ դառնալով սկսում է զբաղվել ազգային գործերով։ Չբավարարվելով ձեռք բերած կրթությամբ, ընդունվում է նաև հարավային Կալիֆոռնիայի Պեպերդայն համալսարանը, ստանալով գործարար կառավարման մագիստրոսի աստիճան։ Քիչ հետ
աշխատեցի Bank of America-ի մեջ բանկան, բայց հետո երեգոյան ուսումը շարունակեցի, ստացա երկրորդ մագիստրոսի աշխան բիզնեսի մեջ MBA, եւ ամիջապես ինձ աշխատանք առաջարկեց համաշխարհային մի մեծ մարքեթինգի ընկերություն Procter & Gamble անունով, եւ ասացին, որ իրենց միջազգային կենտրոնը Ժնևում է, Շվեյցարիա, եւ ամիջապես ինձ ուղարկեցին Ժնև, որպես մարքեթինգի դնորեն, միջազգային մարքեթինգի դնորեն, մի քանի երկրների ես պատասխանատու եմ մարքեթինգի, Գիբրոս, Կանարիա գղզիներ, Թահիթի, Նոր Կալեդոնիա եւ այլն, եւ Մալտա, եւ այդ 78-ից 82 4 տարի այդտեղ աշխատեցի որպես մարքեթինգի դնորեն, եւ 79-ին իրավունքը լիազորությունը ունեցա, որ մասնակցեմ որպես NGO հասարակական գազմարության ներկայացուցիչ, որ ՄԱԳ-ի կողմից ընդունվել է, այդ մի մեծ օդար գազմագերություն էր, մարդկային Երևանց միջազգային ֆեդերացիան է անունը, ֆեդերացիա, որ Փարիզում է գետրոնը, եւ ինձ լիազորեցին, որ իրենց ներկայացուցիչը լինեմ ՄԱԳ-ում։ 10 տարի շարունակ Հարութ Սասունյանը Ժնևում գտնվող Միացյալ Ազգերի կազմակերպությունում աշխատել է որպես մարդու իրավունքների ոչ կառավարական պատվիրակ եւ մի խումբ ազգային գործիչների հետ պայքարում էր հայոց ցեղասպանության ընդունման համար։ Սասունյանը առանցքային դեր է ունեցել ՄԱԳ-ի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման գործում։ 1985 թվականին ՄԱԳ-ը ընդունեց այն տեղակագիրը, որ 24-րդ պարբերությունը հաստատում է հայոց ցեղասպանությունը։ Անշուշտ անգամ եւս Թուրքիայի շատ զայրացան, ստերեն սովորության, փոխեցին, ելույթներ ունեցան, եւ այլ երկրներ, որ իսլամական երկրներ, օրինակ Պակիստան, Բանգլադեշ, Եգիպտոս իրենց թիվում կանգնեցին, որոշ ՆԱՏՕ-ի անդամներ իրենց թիվում կանգնեցին, բայց մենք շարունակեցինք պայքարը, այդտեղ զանազան ելույթներ ես ունեցել եմ, հաղաջարելով Թուրքիայի ելույթներին, վերջապես 1985 թվականի օգոստոս 29-ին զեկույցը Քվեյթ տրվեց, եւ անանգնալ եւ մեծ հաջողությամբ կարողացանք դեսնել, որ զեկույցը վավերացվեց 15-9 այո քվեարկությամբ, 1 ոչ եւ 4 ծերմբա։ Ուրեմն էսի շատ պատմական մի հաջողություն է, բայց շփաթապար թե այդ ժամանակ ես էլ քրել եմ, ուրիշները էլ քրել են մասին, բայց դարներով ընթացքին մոռացվել է։ Կարծեմ թե տեղյակ չեն։ Տեղյակ չեն, ոչ մեր ժողովրդի հիմա հիշում է դի, ոչ էլ մեր ղեկավարները Սպիրկում Հայաստանում հիշում են այդ ՄԱԳ-ի կարևոր ճանաչումը, եւ ես շատ ուրախ եմ, որ ես էլ մաս կազմեցի այդ աշխատանքին, եւ երկար տարիներ արդեն ես սպաղում եմ ցեղասպանության փարը օգտագործելով, որ ճիշտ փարն է եւ ոչ թե մեզ եղերն կամ չարտ կամ դեղանություն, որտեւ իրավական բարի եւ իրավական հետևանք ունի ցեղասպանություն ասելը թադարաններում, եւ մի որ մեր ասկային հարցը հայտարարել կգնա միջազգային թադարան, համաշխարհային թադարան, եւ այդտեղ այս հարցը վերջապես հուսանք իր արդար լուծումը կստանա։ Հարութ Սասունյանը միակ հայն էր, որ ՄԱԳ-ում հատուկ ելույթ ունեցավ խոսելով Սումգայիթի ջարդերի մասին։ Ուրեմն վերադառնալով 88 թվականի Սումգայիթի չարտերին, ես գնացի Ժնև ՄԱԳ-ում նորեն, եւ այդտեղ որոշեցի, որ ՄԱԳ-ի առաջ խոսեմ այդ չարտերի մասին, եւ բայց իմանում եմ, որ այդտեղ Սովետ այնադեմ նաեւ Հայաստանը անկախ չէր, Սովետ Միությունը անդամ էր այդտեղ, եւ գնացի Սովետ ներկայացուցիչի հանդիպեցի, որտեղ մտահոգ էի, որ եթե Սումգայիթի չարտերի մասին խոսեմ ՄԱԳ-ում, սովետները եւ ռուսերը շատ կնեղանան, որտեղ իրենք չեն ուզում, որ այդ ներկա ժամանակաշրջանում խոսակցություն դեղի ունենա չարտերի մասին Սովետ Միության տարածքի մեջ, ինչ որ շատ վարգապետիչ մի բան է, եւ ոչ թե մի 100 տարի առաջ կամ պատմության մեջ չարտ եղել է, ամար մեր ներկա օրերին, ասացի, որ տեսմանին ես խոսելու եմ Սումգայիթի մասին, թեգուս քաղաքավար խոսելու եմ, եւ շատ
նուր բաներ եմ ասելու, այսպես գոշ չեմ խոսելու, ուրեմն թեսպանից ասես, որ բարոն Սասունյան, մեզ չի հետաքրում, թե որքան նուր քաղաքավար խոսելու ես, միակ բանը, որ մենք ուզում ենք, որ դու երբեք այս մասին չխոսես։ Եվ ես ասեցի, որ շատ գներեք, բայց ես այստեղ եկել եմ, որ հայ ժողովրդի շահերը պաշտպանեմ, իսկ դուք Սովետ Միության շահերը պաշտպանելու այստեղ նստել եք, հասկանում եմ, որ դուք չեք ուզում, բայց ես անելու եմ ինչ-որ մեր ժողովրդի շահին է, եվ ես խոսելու եմ այդ մասին, անգախ թե դուք չեք ուզում։ Ուրեմն, երբ որ օրը եկավ, օրագարկի նյութը եկավ, ուրեմն ես, երբ որ ելույթ ունեցա Սումգայիթի չարտերի մասին և թադաբարդեցի ազերի չարտարարները, ուրեմն Սովետ պատգամավորները լրիվ խումբով, ամբողջ դելեգացիան, ոտքի կանգնեցին և մագիր շենքից դուրս եկան։ Եվ այդ ինձ շատ ուրախացրեց, որովհետև մեծ բադիվ է ինձ համար, որ Սովետ Միությունը, որ քերզոր պետություն էր այնադեն, իմ մի երաշխիք հայու պատճառով մագիր շենքը թողնում դուրս են գալիս, և այս դեպքը շատ բացառիկ դեպք է, որ իրենք այդպեսի կայլի են դիմում։ Ուրիշ բացառիկ առիթ ունեցա 2000 թվականին, որ կոչում էին միլենիումի դարի, Նյու Յորքում մագի ժողով գար, բայց բացառիկ ժողով էր, քանի որ միլենիում էր, հրավիրել էին ժողովին ոչ թե թեսպանները, ինչ որ նորմալ լինում է, այլ բոլոր երկրների առաջին թեմքերը, նահանգները կամ թագավորները, որ մայրադեն նահանգ Քոչարյանն էր, ինձ հրավիրեց, որ ես ներկա լինեմ իր հետ, քանի որ տարիներով փորձ ունեի մագում, այդտեղ գային Պուտինը, Անգլիո վարչապետը, Ֆրանսայի նահանգը, Չինաստանի նահանգը, այդ մեծ քերզոր պետությունների առաջին թեմքերը, ուրեմն նահանգ Քոչարյանը ելույթ ունեցավ, և իր ելույթում ասաց, որ մագը պետք է ճանաչի հայոց ցեղասպանությունը, այսի 2000 թվականին է, ինչ որ մի քիչ զարմանալի էր, որտեղ արդեն 85 թվականին ճանաչել են ցեղասպանությունը, 15 տարի առաջ, երբ որ նահանգային ասացի, երբ որ ելույթը ավարտեց, միասին նստեցինք, ասացի, պարոն նահանգ, մի բան ասեցիք, որ արդեն արվել է 15 տարի առաջ, շատ նեղացավ ինքը, որ իրեն չեն ասել իր արկոզ նախարարը, թեսպանը և այլն, և ես էլ ուրախ չէի, որ նահանգը այդպիսի խոսք ասի աշխարհի առաջ, գոչ անի, որ մագի անդամները ճանաչեն ցեղասպանությունը, երբ որ արդեն ճանաչել էին, դա մի քիչ դկեղ էր, բայց ասեմ, որ ոչ միայն Քոչարյանը, այլ շատ մեր ղեկավարները դեղյակ չեն Իսպանից, և չեն, ոչ միայն դեղյակ չեն, բայց առիթը մենք փախստնում ենք, չենք օգտագործում մագի ճանաչումը, որտեղ շատ կարևոր բան է մագի ճանաչումը, որտեղ մագը ինքը օգտագործում է ցեղասպանության թերմինը, որը մագի օրենքով, մագի կոնվենցիա է էսի, ուխտն է մագի, և երբ որ մագը ասում է, որ ցեղասպանությունը, դա վերջ, արդեն վեճի պետ չկա, և էսի մենք չենք օգտագործում, և պետք է, որ օգտագործենք, և մինչև այսօր էլ ամեն տեղ, որ ելույթ ունենում, խոսում են, մարդիկ զանոթ չեն Իսպանին, լինի դա բար ժողովուրդը մեր, լինի դա մեր ղեկավարությունը Սպիրկում կամ Հայաստանում։ Հարութ Սասունյանը լինելով շատ բազմազբաղ, այնուհանդերձ կարողացավ 1993 թվականին կազմակերպել ամերիկահայ լեգենդար փոփ երգչուհի Շերլին Սարգսյանի «Այցը Հայաստան»։ Բեռնատար օդանավը, որը Միացյալ Հայկական Հիմնադրամի հերթական մարդասիրական օգնությունն էր բերում Հայաստան, այդ օդանավով էլ Շերը համաձայնվեց գալ Երևան։ Լրագրողների հետ հարցազրույցում նա անկեղծացել էր, որ մինչև Հայաստան գալը հեռու է եղել հայերից ու հայկական խնդիրներից, իրեն համարել է ամերիկացի։ Հայաստանում էր, որ նա զգացել էր իր հայ լինելը։ Դա հրաշալի է ու պարտավորեցնող, ասել է նա։ Well, I've been around, I've been up and down, until I've been out of control. With your world all in motion, you gotta put a ball and chain on your soul. All those angels running, picking up the pieces,
putting back together hearts broken long ago. I know a good thing when I see it, and it's a bad thing to let go. Ուրեմն կարող ենք ասել, որ Շերլին Սարգսյանը իրեն հայ զգալու, հայ արմատներին մոտենալու համար պարտական է Հարութ Սասունյանին։ ...1983 թվականին նա Գլենդելում հիմնել և մինչև այսօր հրապարակում է «Կալիֆորնիա Կուրիեր» հայկական թերթը, որը հայտնի է Սասունյանի շաբաթական հեղինակային սյունակով։ Թերթը հրապարակվում է անգլերեն և տեղադրվում է տասնյակ համացանցային կայքերում։ Շնորհիվ համացանցի նրա հոդվածները տարածվում են ամբողջ աշխարհով մեկ։ Նա ուշի ուշով հետևում է աշխարհում տեղի ունեցող բոլոր դեպքերին, մասնավորապես հայաստանյան քաղաքական և ոչ քաղաքական իրադարձություններին և թերթերի միջոցով տեղեկություն տալիս իր ընթերցողներին։ Նրա հոդվածները ընթերցում են բազմահազար ամերիկացիներ, իսկ լիբանանի անգլերենի իր ուսուցչուհի օրիորդ Օլիվիե Բալյանին նվիրված «Գաղտնի փրկիչը» կոչվող հոդվածը մեծ արձագանք գտավ ընթերցողների շրջանում։ 2006 թվականին Իսրայելը հարձակվեց Լիբանանի վրա, ահագին վնասներ տվեց ժողովրդին, բայց բարեբախտաբար հայերը անվնաս մնացին, միայն թե քանի որ պատերազմ էր, ժողովուրդը անկորձ էր, եկամուտ չունեին, չէին կարող Թուրքերին փող տալ, աշակերտները, ահագին աշակերտներ առանց փողի մնացել էին, և այդ պատերազմի ընթացքում, որ ամեն օր մի ամիս տևեց պատերազմը, մի ամիս ռմբակոծում էր Իսրայելը Լիբանանը, Գրգորյանը մի օր ինձ գիրակի Երևան իմ տանը զանգեց, ասաց Հարութ, հետևում ես ու Լիբանանի պատերազմին, ասացի այո, ասաց այդտեղ մենք մեծ համայնք ունենք, չէ, ասացի այո, ասաց արդյոք այդ համայնքը ինչի պետք ունի, որ օգնենք այդ համայնքին, ինքը առաջարկում է, ես իրեն չեմ թվում, ինքը ինձ ուզում է օգնել, ուրեմն ես հաջորդ օրը կապվեցի Լիբանան, խոսեցի զանազան դպրոցի դնորենների հետ, ասկային ղեկավարների հետ, և դուրս եկա, որ իրենք ոչ մի տեղի պետք չունեն, ոչ մի ռում չի ընկել Բուրջամուտի վրա, և իրենք ավելի փողի պետք ունեն, քան թե ոյովանը, որ փող չունեն, որ ուսուցիչները չեն վճարվել, և աշակերտները չեն կարող վճարել, որ դպրոց աջախեն և այլն, մի բան, որ ինձ համար շատ սկայուն մինուտ է, 27-ը կարծեմ դպրոց էր ամբողջ Լիբանանի մեջ, մեկ հատ Տրիպոլի, երեք հատ Անջար, և 23 հատ Բեյրութ, Երուդ և Բուրջամուտ, ուրեմն հաշիվները արեցի, թե ուսուցիչներին որքան ամսական փող պետք է, ուսուցիչներին որ վճարենք, որքան դպրոցը նորոգելու որոշ փող պետք է, և որքան աշակերտների փող, որ արձանագրվեն աշակերտները, և ընդհանուր գումարը արեցի, 4.5 միլիոն դոլար պետք ունեմ, որպեսզի այդ դպրոցները աշխատեն, ուրեմն զանգեցի Քրքորյանին, ասացի պատրաստ եմ, ասեց արի իմ մոտ Beverly Hills office-ը, գնացի, նստեցի, ասեց, ինչ որոշել ես, ասեցի, որոշել եմ, որ ամենի կարևոր բան, որ պետք ունեմ, փող է, ասեց, որքան փող, ասեցի, 4.5 միլիոն դոլար, ասեց, շատ լավ, կարդուղարն ասեց, որ մի չեք կրե 4.5 միլիոն դոլարի ֆոնդին, միացյալական ֆոնդին, և Հարութին անցնե, ասեց, ես փող ոնց պիտի դաս, ասեցի, ես գնալու եմ այդտեղ, մեկ-մեկ դպրոցներում այցելելու եմ, և ամեն մեկ դպրոցի մի քանի 100,000 դոլար, որ դարբեր գումարներ են, հանցնելու եմ գումարը, ասեց շատ լավ, ուրեմն գնացի Լիբանան, այցելեցի այդ բոլոր դպրոցները, ամեն մեկում տվեցի փողը, նաև այցելեցի այդ երկու դպրոցները, որ ինձ վտարել էին փող չունելու համար, իմ դպրոցը, որ գնացի, որ ինձ նուն ուղարկել էին, իրենց տվեցի չմերկանի 400,000 դոլար էր, ինչ էր իրենց բաժինը, տվեցի, ասեցի մի խորհուրդ ունեմ ձեզ տալու, ասեցի դնորենը, այդ նույն դնորենը չէր, փոխվել էր դնորենը, ուրեմն ասեցին ինչ է, ասեցին խորդ այն է, որ ոյ մեկ աշակերտ փողի պատճառով դուն մի ուղարկեք, որովհետև չէիք իմանում, որ այդ աշակերտը որ մեծանա, ինչ պիտ լինի, կարող է դնորեն լինել, բժիշկ լինել, ինժիներ լինել, կաթողիկոս լինել, կամ կարող է լինել մի անձ, որ մեծահարուստ մարդուկով աշխատի և դպրոցին փող բերի, ասեցին հասկացանք, ուրեմն հանդիպեցի իմ
tasın yerleriz et camanak bilmez et dega bu menter. Asası et oyrurt Olivia Balian yanına. Oyrurt Balian vons garogam katnel. Bor verşe bes şurangardın hakne mem nayem te voye ve pangarogam anel poka tarselo amar iret parike. Asasın ha ber inka artin çi taşşi dalis darika arele. Yer berudis tours lerneri vra mide gavrume. So polors me asin ganasin turu tagetsin. Patsav etbes ints entunes garzes te mi ora rash me asin eink. Etbes 35 tari çi anzel. Ho çanan çetas. Amichabes, amichas zanatsel o haru dichpes es pan, espes şat sirov garodov harkankov. Gnasi der nstesi ir gokhkin. Ուրեմն Պերում է սուր, Շպան Պերում է Անուշեղան։ Եվ որ միշտերը խոսում էին, քանի որ ինքը չէր ուզեր, որ ես շրջանցուն հայտնեմ, չեմ ուզում էդի անել նույնս Սխանդարի հետո ուրիշների առաջ, որ ինքը չամաչի։ Ուրեմն երբ որ միշտերը սպաված են խոսելով, ես իրեն ականջեն կողքից ասել էր, ասացի, ես գիտեմ, որ թուգ եկի դպրոցի փողը դվել դարներ առաջ և խնդրել էի, որ մարդ ինձ չասի, բայց ես իմացել էի, բայց չէի կարող ասել, հիմա որ եկել եմ, ուրեմն հիմա ես ոչ միայն շնորհակալություն հայտնում եմ Սխանդարի հետ, բայց նաև պատրաստ եմ ձեզ օգնեմ, ասես Հարու ջան, ես ոչ մի բանի պետ չունեմ, այդ մասին էլ չեմ ուզում խոսել, այդ Սխանդարի հետ տակավին չի ուզում խոսել այդ մասին։ Արոն Սասունյան, կուզենամ անդրադառնանք ձեր կյանքի լավագույն և գեղեցիկ և ամենահաճելի օրերին, կարծեմ թե դա այդպես է ձեզ համար, ձեր սիրո թեմային, ինչպես ծանոթացաք ձեր տիկնոջ հետ, որտեղ ծանոթացաք և ինչպես ամուսնության առաջարկություն արեցիք իրեն։ Այո, շատ հաճելի է մի պատմություն։ Այո, տեսակ ժպիտ եկավ։ Շատ հաճելի պատմություն է, ուրեմն ես երկար ժամանակ այնքան սպաղված էի հայկական հարցերով, ճամփորդություններով, որ երբեք արի չունեի, որ իմ ընկերային ընտանեկան կյանքի մասին մտածեմ, ուրեմն արդեն հասել էի 33 տարեկան էի, և ես կատակով ասում եմ, որ այդ տարեկան հասել էի, որ արդեն այդ 33 տարեկանին Հիսուսին խաչել էին, ես ալ ասել էի, պետք է մի օր այսպետ տարեկին հասել եմ, ես ալ պետք է ամուսնանամ, որ կարող էր խաչվելուն մամի պան լինել, եթե սխալ որոշում ունդաս, ուրեմն այդ սիրահարների օրը կա Ամերիկայում Valentine's Day, ուրեմն այդ օրը հայկական մի տեղ բարանտես կար, ուրեմն ես ուզեցի այդտեղ ներկա լինել, և իմ աբակայի գինդը ինքնալ եկել էր այդտեղ, որ իրար ու ծանոթ չէինք, անչադապար եկել էինք, ուրեմն մուտքին ես որ ինք մտնում էր իրեն, որ դեսա, առաջարկեցի, որ միասին բարենք, ինքը ընդունեց բարեփախտաբար, և բարեցինք, բավական բարեցինք այդ երեկոյան, իրար ու համարները վերցրեցինք, հետո զանգեցի իրեն և ասացի, ուզում ենք ես նորից տեսնել, շատ հաճելի էր, և այնքան ասեց ամենայն սիրով, ուրեմն մի քանի ամիս այդպես գնում գալիս էին իրար, ընտանիքին ծանոթացանք, ինքը իմ ընտանիքին ծանոթացավ, և մի օր էլ այլևս մտածեցի, որ այս աղջիկը շատ սիրուն խելացի, լավ քաղաքավար մի աղջիկ է, մտածեցի ամուսնանամ իր հետ, ուրեմն այսպես սովորական առաջարկ չէր իմ արածը, մի քիչ անսովոր մի բան արեցի, իմ կրբանից հանեցի իմ օրագարկը, որ ունեմ, թե կրում եմ, թե որ օրը ինչ ունեմ, նայեցի, կարծեմ այդ ժամանակ արդեն մարդ կամ ապրիլ ամսուն էր դարվա, ասացի, որ նոյեմբերի այսինչ շաբաթը ազատ եմ, կարող եմ այդ օրը հարսանիք անել, ուրեմն մի քիչ զարմացավ ինքը, ուրեմն այսինքն մոտ 6 ամիս հետ կը արդեն նշանվեցինք և ամուսնացանք, հիմա 35 տարի ամուսնացել ենք, 35 տարի ամուսնացել ենք, և շատ ուրախ ընտանիք ունենք, 3 զավակ ունենք։ Համերաշխ, ներդաշնակ և հայեցի ոգով ապրող այս ընտանիքի յուրաքանչյուր անդամ հպարտության մեծ զգացումով էր ներկայացնում իրենց հորը։ Հարութը սկանչելի ամուսինը, շատ շատ լավ մարդը, շատ շատ լավ մարդը,
He's a wonderful, fantastic, educated gentleman. When we met, I was so taken by him because he was very charming, sophisticated, cosmopolitan, not like anybody else I had ever met. And he's still the same wonderful, humble man who works very, very hard for his family and for his nation. He loves the Armenian nation, and he has worked many, many years for the Armenian nation. Հայրս ինչ կան հայասեր է, և ես 13 տարեկան, ես Հայաստան այցելեցի. Thank you. It was a very significant trip to go to Armenia with my dad. I was able to see the work that he's done there and the impact that he's made with his work. And it was so meaningful to me to see so many Armenians that were thanking him on the street, that saw him and were so touched by his work and all the effort and how much he's dedicated himself to helping Armenia. Mm-hmm. He does the work not because he has to, but because it's his true calling. And he loves going every year, and he loves his projects, helping Armenia constantly, no matter what. Mm-hmm. There's nothing that my dad wouldn't help with in Armenia, and he's so it's a very beautiful time, and I would love to go back to Armenia again with my dad. Babas im madarim angerase ashkari vran. Shat hayaser marte yev amenen lav babane. Shat uzets vor menk shat hayren sovorenk haygakan dabrots aitseletsink. Որ սովորենք մեր հայոց բամությունը, գրոնը, լեզուն, բաբայիս համար ադիգա շատ կարևոր էր, որովհետև բաբաս շատ հայասեր է և մենք շատ հայասեր ենք։ Մերսի։ Բայց բաբաս և ես մենք հայերեն կխոսենք իրարու հետ, գիտեմ, որ բաբաս կուզե շարունակել այս գործը, և մենք ալ կուզենք շարունակել իր գործը։ Որովհետև առանց Հայաստանին մենք չենք կարնար ապրել, մենք հայ չենք, մեր այո, անպայման. Sure. Building off what my sister said, we've always were instilled with a strong sense of our identity and understanding what our father did for the homeland of Armenia. Well, I think it's fair to say he did an incredible amount for the country, and thank God he did what he did, saved probably countless lives, especially in that very shaky time about 25 years ago when it occurred. What my father did was incredible, but as Armenians we need to continue his lineage and carry the torch and appreciate what has been done and understand what we have is only one country, which is Armenia. Mm-hmm. Without it, we would be persecuted by the entire world. So thank God we have what we have, and we need to continue that power and continue to help that country. Մարդու արմատը շատ կարևոր է, արմատը հոգեկան զորեղություն է, չպետք է կտրվես այդ ակունքից։ Ահա այս պատգամն է Հարութ Սասունյանը փոխանցել իր զավակներին։ Միացյալ Հայկական հիմնադրամի տնօրենների խորհուրդը 2016 թվականի նոյեմբերի 30-ից դադարեցնում է գործունեությունը, սակայն հաջորդ օրը, դեկտեմբերի 1-ին, Գլենդելում Հարութ Սասունյանը հիմնադրում է շահույթ չհետապնդող մի նոր կազմակերպություն՝ Հայաստան-Արցախ հիմնադրամը։ 2015-ից ի վեր այդ անունով մենք աշխատում ենք, շարունակում ենք, Հայաստան ուղարկել ենք մոտ $200 million ապրանք այս նոր անունով։ Վերջերս էլ $59 million հեպատիտ C հիվանդության համար հատուկ տեղորայք, որտեղ Հայաստանում դուրս եկավ, որ գա 5,000 այս հիվանդությամբ հիվանդ, որ և այսի շատ թանկ տեղ է, ամերիկայում օրինակի համար, որ այդ տեղը գա, վերջին տարիներին կդելեն այդ տեղը, չգար ժամանակին, երեք ամիս այդ տեղադները առնելու համար մի $100,000 պետք է վճարեն ամերիկացիները, իսկ Հայաստան արդեն անհնար բան է այդ կն փող վճարելը անհատի համար, ուրեմն մենք ուղարկեցինք հեպատիտ C տեղ, և գտանք ծրիորեն, նորեն
Ամերիկյան ընկերությունը, որ սարկում է այստեղը նվիրեց, եւ մենք ուղղակի ապշեցինք, թե ինչ տանգանքին տեղեր էսի, մեզ նվիրեցին 59 միլիոն դոլարի թեղորայք, հեպատայտից C-ի համար. Հարութ Սասունյանի հայրենանվեր գործունեությունը, թե հայրենիքում, թե Սփյուռքում գնահատվել է ըստ արժան ոյին։ Հայրենիքի ծառայությունը Հարութ Սասունյանի կյանքի մեջ առանցքային տեղ է գրավում, հատկապես Հայաստանի վերաանկախացումից հետո։ Նա ոչ միայն Լինսի հիմնադրամի նախաձեռնած մարդասիրական մղիչ ուժը դարձավ, այլ նաև զանազան ձևերով իր գործուն մասնակցությունը բերեց Ղարաբաղի ազատագրության, Հայաստանի հզորացման ու անկախության ամրապնդման և ընդհանրապես ազգաշինության նվիրական գործին։ Արամ առաջին, Կիլիկիո կաթողիկոս։ Չափազանց մեծ է հայոց ցեղասպանության միջազգայնորեն ճանաչման ուղված Հարութ Սասունյանի ջանքերը հայրենաշինության ու համազգային ծրագրերին բերած մասնակցությունը։ Նրա վաստակը չափազանց զգալի է հատկապես Լինսի հիմնադրամի, ինչպես նաև Միացյալ Հայկական հիմնադրամի գործունեության մեջ, որոնք Հայաստանի անկախացումից հետո մեծ օժանդակություն են բերել հայրենիքի և ժողովրդի առջև ծառացած խնդիրների հաղթահարմանը։ Եվ այսօր էլ Հայաստան Արցախ հիմնադրամի ստեղծումով շարունակում է ծառայել Հայաստանի և Արցախի շենացման սուրբ գործին։ Գարեգին Բ. Կաթողիկոս ամենայն հայոց։ Նա արժանացել է բազմաթիվ շքանշանների ու մեդալների։ Հայրենիքին մատուցած ծառայությունների համար արժանացել է առաջին կարգի շքանշանի։ Պարգևատրվել է Սուրբ Սահակ, Սուրբ Մեսրոպ շքանշանով, Անանյա Շիրակացի մեդալով, Արցախի երախտագիտություն մեդալով, Հակոբ Մեղապարտ շքանշանով, Զեյթունի հերոսամարտի 100-ամյակի մեդալով, Հայոց Մեծ Եղեռն հուշամեդալով։ Նա Էլիս Կղզու պատվո մեդալակիր է, սա հատուկ մրցանակ է, որը տրվում է այն մարդկանց, ովքեր զգալի ներդրում են կատարում իրենց էթնիկ ժառանգության բնագավառում, ինչպես նաև մեծ նպաստ բերում Միացյալ Նահանգներին։ Մեր ստեղծագործական խումբը հանդիպեց ամերիկացի քաղաքական գործիչ, կոնգրեսական, հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևի համահեղինակ եւ հայ ժողովրդի լավ բարեկամ Ադամ Շիֆին։ I've known Harut now for literally for decades, and there isn't anyone I think not just in the Armenian community but in the broader community with greater respect than Harut Sasunian. People of all political persuasions from left to right and everywhere in between just have immense respect for his intellect, for his writing ability, for the passion that he's brought to Armenian causes. I don't think there's anyone in the community who has done more to help improve the infrastructure in Armenia, in Artsakh, than Harut. And he's just a wonderful friend. You know, every community has its pillars, people of unquestioned integrity, and Harut is one of them. And so I was really delighted to hear that you were making this film and to have the opportunity to participate. Any friend of Harut's is a friend of mine. I'm a regular reader of The Courier, and his work is extraordinary. It is always impeccably well researched and well thought out and well written and well crafted. When I want to know in particular how is the community reacting to developments in the United States or in Armenia or elsewhere, what do people think about the new government, the reforms taking place, the challenges in Armenia, this is where I turn. Հայ դատի պաշտպանության հերոսներից մեկն է Հարութ Սասունյանը, ով անմնացորդ անդամագրվեց այդ սուրբ պայքարին։ Նրա հայոց ցեղասպանություն խոսում է աշխարհը գիրքը, թարգմանվել է ֆրանսերեն, իսպաներեն, ռուսերեն, հայերեն, արաբերեն և պարսկերեն լեզուներով։ Հարցրու հայրենիքից, թե ինչ է կարողանել քեզ համար, այլ հարցրու, թե դու ինչ կարող ես անել հայրենիքի համար։ Ջոն Քենեդու այս խոսքերը ամբողջովին արդարացված են մեր այսօրվա հերոսի դեպքում։
մենք աշխարհում մեկ դարձեցինք այս դեպքը, որ մեզ թեմ մեծ ոճեր է կորցրել, ցեղասպանություն է կորցրել։ Ուրեմն այդ ավարտ արդյունք այդ աշխատանքին վերջապես դարերով ընթացքին դարբեր երկրներ ճանաչեցին, Միացյալ Ասկերի գազմանությունը ճանաչեց, Եվրոպական խորհրդարանը ճանաչեց եւ շատ մասնակիցներ քրքեր քրեցին, հայտարարություններ արեցին։ Ուրեմն ճանաչումը արդեն մի 20-30-40 տարի է արդեն եղել է մեծ մասով եւ իսկ այդ մի քանի երկրները որ չեն ուզում ճանաչել, չեն կարող բարդացրել որ ճանաչեն իրենց գործները դի։ Ուրեմն բայց մենք ցեղասպան ճանաչումը մեր հայտարի բանջկը չէ։ Մեր հայտարի բանջկը մարզավես որ ցեղասպանության վնասների հաճույքն է, որովհետեւ ճանաչումը իր մի իրողություն է, որ բադահել է, այո բադահել է, մենք վաղուց գիտենք, որ բադահել է, որովհետեւ մենք ենք զոհերը, եւ թուրքերն են շատ լավ իմանում, որ իրենք ցեղասպանություն կատարել են, որ իրենք են այդ ցեղասպանության կատարողները։ Իսկ ինչ վերաբերում է բանջներին, բանջները ուրեմն մենք ունենք անհատական բանջներ, օրինակ այն հայերը, որ թուրքի մեջ ունեին դուներ, ակարակներ, բանկային հատուկ դուփերի մեջ ոսկեղեն, գուարեղեն եւ այլն։ Նաեւ մենք ունենք համայնքային գալվազներ, օրինակ Թբրոսներ, Քերեսմանոսներ, Հիվանդանոսներ։ Նաեւ ամենամեծ մեր բանջը մեր պատմական Հայաստանի հողերն են, Արևմտյան Հայաստանի հողերն են։ Ուրեմն եւ նաեւ մենք ուզում ենք անշուշտ 1.5 միլիոն զոհերի, հայ զոհերի յանքի հաճույքը որպես վճարում։ Ուրեմն հիմա մենք նույնիսկ վաղուց պետք է որ այս աշխատանքը սկսեինք, բայց որքան շուտ, այդքան արագ, արդեն 104 տարի անցել է։ Մենք պետք է որ թիմենք միջազգային պատարան եւ այդտեղ ներգրավեցնենք մեր բանջարները Թուրքիայից ըստ մագի օրենքներին, այդպիսի բանջ ներգրավեցնելու համար, թատ բանալու համար միայն բեդությունները կարող են այդտեղ թատ բանալ, անհատներ, գազմանկերներ, գուսակներ չեն կարող թատ բանալ։ Ուրեմն այդ բեդությունը ով է, այդ բեդությունը անշուշտ Հայաստանի Կառավարությունն է։ Հայաստանի Կառավարությունը պետք է որ մի օր առաջ պատրաստե մի թղթաձրար միջազգային իրավապաններու մասնակցությամբ որպես մասնակիցներ եւ ներկայացնի այդ թադարանը մեր բանջները։ Վերջերս սենատները դա ընդունեց, այդ էլ լավ է, բայց մեր գլխավոր բանջը որ թադարան գնանք եւ մեր իրավունքները բանջենք։ Հիմա դուք այսինքն քաջալուրջը հետեւում եք հայաստանյան յուրաքանչյուր քայլին, արդյոք փորձում եք որևիցե մի բանով ուղղություններ ցույց տալ բարձրացնել թե ոչ։ Ուրեմն ես 30 տարի է որ Հայաստան գնում եի, անցրել եմ առանց հողորդալու, հպարտանալու, ասեմ որպես ճշմարություն, անցրել եմ հայրուրավոր ժամեր յուրաքանչյուր նահանգի հետ, վարչապետների հետ, արկորձ նախարարների հետ, եւ ես շատ խիզախաբար ամեն ինչ ասել եմ Հայաստանի ղեկավարներին, իրենց բոլոր սխալները ուղղակի իրենց ասել եմ, եւ որոշ ժամանակ էլ իրենք համոզվել են եւ որոշ բաներ փոխել են, անշուշտ իրենք են ղեկավարը, ես չեմ, ես պարզապես ուզում եմ օգտակար լինել, եւ նաեւ հետեւյալ փաստաթուղթ դվել եմ իրենց, եւ որ այդ խորհուրդները տալիս էի, այդ խորհուրդը տալիս եմ ոչ թե որպեսզի ես լինեմ իրենց շեֆը կամ իրենց ուղղություն տվողը, իմ նպատակը հետևյալն է անգեղձորեն, որ ես իրենց ճիշտ ճամփան ցույց տամ, ճիշտ ուղղություն տամ, որպեսզի իրենք ավելի լավ իրենց աշխատանքը դանեն, որպեսզի մեր ժողովուրդը օգտվի։ Իմ հետին նպատակը միշտ ժողովրդի օգտակար լինելն է։ So նահանգը ով է, ինչ է, սիրում եմ, չեմ սիրում, դա երկրորդական է։ Ես փորձում եմ, որ նահանգը օգտակար լինելով, ով որ լինի, իրենք ճիշտ կորց անեն եւ հայրենիքը օգտվի, ժողովուրդը օգտվի։ Ուրեմն հոկտեմբեր 29-ին 2019-ին ներգրավչական բալադը, կոնգրեսի բալադը վավերացուց հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևը, իսկ ատգեյեք հոկտեմբեր 12-ին սենատը, ամերիկյան սենատը ճանաչեց ցեղասպանությունը, ներգրավչական բալադը ճանաչումը ես երրորդ անգամն եմ որ ճանաչում եմ, առաջին անգամ 75-ին, երկրորդ 84-ին, հիմա երկրորդ 19-ին, իսկ սենատը 104 տարվա մեջ երբեք չի ճանաչել, առաջին անգամն էր, ես պատմական մի դեպք է։ Ուրեմն
Պետշադեր շփոթում են, մտածում են, որ եթե երկու բալադները ճանաչել են, ուրեմն գնալու է այս ճանաչումը նահանգային մոտ, նահանգային ստուգելու է եւ ամերիկան բարդավոր է ցեղասպանությունը ասելու, նահանգային բարդավոր է ասելու իր ապրիլ 24-ի հայտարարության մեջ, որ անում է ամեն տարի, այդպես չի, այս բանացերը ծևերը ներգրավել են կոնգրես որպես անչատ բանացևեր եւ երբ որ երկու բալադները ընդունում են այդ բանացևները չի գնում սպիտակ դուն, նահանգային չի գնում, այդպես մնում է այդ վերջ վերջնագետն է դի։ Պետք չէ ճանաչում պահանջել, դա օգուտ չունի, դա տանում է փակուղի եւ ոչ մի առաջխաղացում չի լինի, այլ պետք է պահանջել հատուցում։ Միջազգային իրավական առումով Հայաստանն իբրև միջազգային իրավունքի սուբյեկտ, հիմնվելով թե ՄԱԿ-ի կանոնադրության եւ թե անմիջականորեն ցեղասպանության կոնվենցիայի դրույթների վրա, հայոց ցեղասպանության հարցով միջազգային դատական ազյաններ դիմելու լայն հնարավորություններ ունի։ Ահա այսպես ամփոփեց իր միտքը միջազգային չափանիշների այս մեծ հայը, Հարութ Սասունյանը, ում հայրենանվեր գործունեությունը արժանի է ամենամեծ գնահատանքի։